компании «Ташир». Все грани бизнеса. Ավտովթարվանաձոր Դիլիջան ավտոճանապարհին բախվել են երկու մեքենա, մեկ մարդ տեղափոխվել է հիվանդանոց։ Լորվա Ստեփանավանը տարվա լավագույն կանաչապատ քաղաք է ճանաչվել Հայաստանում։ Միացում Ստեփանավան և մեծ ռեպորտաժ Ստեփանավանից։ Եվ Սմայլ սուպերմարկետը շարունակում է անակնկալներ մատուցել իր հաճախորդներին, հայտնի են հերթական շահողները։ Մոլորակները թվականը իր աշխատանքն է շարունակում մարզային ֆորտունա հեռուստաընկերության եթերում։ Ես Սարգիս Գոքորյանն եմ, բարև ձեզ։ Նախարտակարգ դեպքի մասին նախորդին ավտովթարը տեղի ունեցել Լոռու մարզում ժամը 18-ի սահմաններում Վանաձոր Դիլիջան ավտոճանապարհին Շահումյան գյուղի վարչական տարածքում միմյանց են բախվել Վանաձոր քաղաքի բնակիչ պատվական Հարությունյանին պատկանող Գազել Մակնիշի և Դիլիջան քաղաքի բնակիչ 1979 թվականին ծնված Մերուժան Թորոսյանի վարած ՎԱԶ 21605 Մակնիշի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով Վանաձորի բժշկական կենտրոնը տեղափոխվել Գազելի վարորդը, նրա կյանքին բարեբախտաբար վտանգ չի սպառնում։ Շարունակում ենք թողարկումը։ Լորվա Ստեփանավանը տարվա լավագույն կանաչապատ քաղաք է ճանաչվել Հայաստանում։ Նախ կմիանանք Նազելի Ավաքյանին և կլսենք այսօր տեղի ունեցած աշխատանքային խորհրդակցության մանրամասները։ Նոյեմբերի 11-ին Ստեփանավանի քաղաքապետարանում կայացավ հերթական աշխատանքային խորհրդակցությունը, որն այս անգամ վարում էր քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար Ռոստոմ Քոչարյանը, քանի որ քաղաքապետը գտնվում է արձակուրդի մեջ։ Այսօրվա խորհրդակցությունը տարբերվում էր մյուս խորհրդակցություններից։ Օրատոնական էր, շնորհավորելու առիթները շատ։ Ռոստոմ Քոչարյանը և աշխատակազմի քարտուղար Մելանիա Ղազարյանը նախ շնորհավորեցին քաղաքապետարանի աշխատակազմին տեղական ինքնակառավարման մարմինների կազմավորման 17-ամյակի արթիվ, ապա աշխատակազմի քարտուղարը ներկայացրեց Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի շնորհավորանքի ուղերձը ուղղված Լոռու մարզի տեղական ինքնակառավարման ոլորտում ընդգրկված ավելի քան 3400 աշխատողներին։ Հաջորդ նորությունն իսկապես շնորհավորանքի առիթ էր ոչ միայն քաղաքապետարանի աշխատակազմի, այլ նաև ամբողջ Ստեփանավանի ու ինչու՞ չէ նաև Լոռու մարզի համար։ Նոյեմբերի 10-ին Երևանի Անի Պլազա հյուրանոցում կայացած լավագույն համայն 2013 մրցանակաբաշխության ժամանակ, որը հայտարարել էին Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարությունն ու Հայաստանի համայնքների միությունը, Լոռու մարզի Ստեփանավան համայնքը հաղթող է ճանաչվել կանաչապատ համայն 2013 անվանակարգում, փաստորեն դառնալով Հայաստանի Հանրապետության 2013 թվականին լավագույն կանաչապատ քաղաքը։ Մրցանակը Ստեփանավանի քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար Ռոստոմ Քոչարյանին է հանձնել Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարար փոխվարչապետ Արմեն Գևորգյանը։ Ուրախ լուրերից ու շնորհավորանքներից հետո աշխատանքային խորհրդակցությունը վերադարձավ իր սովորական օրակարգին։ Քննարկվեցին նախորդչապատվա ընթացքում քաղաքացիների կողմից եղած դիմումներն ու առաջարկները 2014 թվականի բյուջեի նախագծման, սեփական եկամուտների հավաքագրման հետ կապված մի շարք հարցեր։ Առաջարկ եղավ առաջիկայում ստեղծել համատիրություններ կրթության, մշակույթի, սպորտի երիտասարդության և հասարակության հետ կապերի բաժինն էլ տեղեկացրեց, որ ներկայումս քաղաքում ընթանում են շախմատի միջդպրոցական մրցումներ, իսկ առաջիկայում պատրաստվում են անցկացնել Սայեթնովայ ծննդյան 300-ամյակին նվիրված երգի և ասմունքի համակաղակային մրցույթ փառատոն։ Նազելի Ավաքյան, Մոլորակ, Ստեփանավան։ Կանաչապատ Ստեփանավանի մասին պատմող տեսանյութ տեղ կգտնի եղանակիտեսությունից անմիջապես հետո, իսկ մենք շարունակում ենք այս հատվածում առաջարկում եմ ծանոթանալ միջազգային լրահոսին, աշխարհում կատարված իրադարձություններից ուշագրավներն առանձնացրել ու ներկայացնում է Լիաննա Մխիթարյանը։ Ֆիլիպինների 630 000 բնակիչներ չեն կարողանում վերադառնալ տուն, քանի որ խայան փոթորկից հետո նրանց կացան ներլավիրվել կամ մեկուսացվել են։ Այս մասին հայտնել է Տարարային աղետի հետևանքների հաղթահարման համար ստեղծված պետական գրասենյակը։ Իրարամերժ հաղորդագրություններ են ստացվում զոհերի թվի մասին։ Իշխանությունները պաշտոնապես հաստատում են միայն 225 մարդու մահը, առաջին հերթին երկրի կենտրոնական հատվածի Լեյտե կղզում։ Իրաքի Լեյտեի ոստիկանության ներկայացուցիչներից մեկը հայտնել էր, որ զոհերի քանակը կարող է հասնել 10,000-ի, հաղորդում է Իտար 10-ը։ Փոթորկից ամբողջովին ավիրված 220,000 բնակիչ ունեցող Տակլոբան քաղաքում մարդկային ամբոխը գրոհել է սննդի և նյութական օգնության կետերի վրա, որոնք հսկում են զինծառայողները։ Մարդկանց օգնություն են հասցնում օդային ճանապարհով։ Տակլոբանի ավիրված օդանավակայանում պահպանվել է թռիչքուղին։
Վրաստանում իշխող վրացական երազանք կոալիցիայի մեջ մտնող վրացական երազանք դեմոկրատական Վրաստան կուսակցության նախագահ կդառնա երկրի ապագա վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Ինչպես տեղեկացնում է Ինտերֆաքսը, կուսակցության քաղաքորդին իսկից հետո վրացական երազանք խորհրդարանական խմբակցության նախագահի տեղակալ Էլիոս Չապիձեն լրագրողներին հայտնել է, որ որոշումը կայացվել է միաձայն։ Նա նշել է, որ նոր նախագահը պաշտոնապես կընտրվի նոյեմբերի 24-ին կայանալիք կուսակցության համագումարի ժամանակ, երբ ներկայիս վարչապետ Պիձինյան Այվանիշվիլին կհայտարարի քաղաքականությունից հեռանալու մասին։ Հյուստոնում ծննդյան տարելարցի երեկույթի ժամանակ խոշոր հրաձգություն է տեղի ունեցել։ Դեպքի հետևանքով երկու մարդ զոհվել է եւս 22-ը վիրավորվել։ Զոհվել են երիտասարդ տղա ու աղջիկ։ Վիրավորներից ոմանց վիճակը գնահատվում է ծանր։ Նախնական տվյալներով կրակն արձակել են երկու անձինք, որոնց անունները դեռ չեն հրապարակվում։ Ինչպես նշում է CNN-ը, ենթադրյալ մարդասպաններին այժմ ոստիկանությունը փնտրում է։ Միջոցառմանը ներկա է եղել 100 մարդ, մեծամասնությունը 17-ից 20 տարեկան։ Իսկ ահա Բանգլադեշում կարի արտադրամասի աշխատակիցները երկրի արդյունաբերական շրջաններում բողոքի ցույցեր են կազմակերպել, պահանջելով աշխատավարձի բարձրացում։ Ոստիկանության հետ բախումներում վիրավորվել է 30 մարդ։ Կարի արտադրամասերի աշխատակիցների արմիությունները պահանջում են նվազագույն աշխատավարձը բարձրացնել մինչև $100, այժմ այն $40 է։ Բանգլադեշում կարի արդյունաբերության աշխատակիցների անվտանգության թեման հատկապես արդիականություն էր ստացել ապրիլին Սավարեում շենքի փլուզումից հետո, որտեղ Հակուստի արտադրամասում և առևտրի կենտրոնում զոհվել էր 1100 մարդ։ Եվ վերջում YouTube-ը տեսահոլովակ է տեղադրել, որտեղ ոճաբանի ջանքերով ամերիկյան բանակի անօթևան վետերան Ջիմ Վուլֆին վերածում են հարգալից տեսքով գրավիչ տղամարդու։ Համացանցում հայտնված տեսահոլովակը շուրջ 10 միլիոն դիտում է հավաքել։ Տեսանյութը նկարահանվել է ոչ առևտրային մի ընկերության կողմից, որ զբաղվում է ամերիկյան բանակի անօթևան վետերաններին աջակցելով։ Ջիմ Վուլֆն արդեն մի քանի տարի է ապրում ամերիկյան Միչիգան նահանգի Grand Rapids քաղաքի փողոցներում։ Նրա արտաքինի վրա աշխատած ոճաբանը կտրել և ներկել է Ջիմի մազերն ու հոնքերը, հավասարացրել մորուքը և կորցնական կոստյում ու փողկապակցրել։ Արդյունքում անօթևանը պարզապես անճանաչելի է դարձել։ Ինչ վերաբերում է Վուլֆին, նոր կերպարի հետ նա նաև նոր կյանքի ուղեկիր է ստացել։ Մի քանի ամիս առաջ անօթևանը մասնակցել էր հատուկ հաղորդման։ Հիմա արդեն նա գլխի վերևում տանիք կունենա և կսկսվի ուշվել ալկոհոլիզմից։ Լիանա Մխիթարյան, Մոլորակ։ Հիմա մոլորակի հավելված տեսանյութ, Smile Supermarket-ը շարունակում է անակնկալներ մատուցել իր հաճախորդներին։ Հայտնի են հերթական շահողները, Գոհար Մովսիսյանն է մասնակցել Smile-ում տեղի ունեցած միջոցառմանը և ներկայացնում է բոլոր մանրամասները։ Վանաձորում գործող և արդեն իսկ լորեցիների սերն ու վստահություն ու վայելող Smile Supermarket-ն արդեն 1 տարեկան է։ Տոնի արդիվ հավաքվել են սուպերմարկետի հավատարիմ հաճախորդներն ու Smile ակումբի անդամները։ Smile, ժպտա և աշխարը կժպտա քեզ։ Իր հավատարիմ հաճախորդների համար Smile Supermarket-ն անակնկալ էր պատրաստել վիճակահանության միջոցով որոշվեցին օրվա ժպտացող հերոսները։ Շնորհավորում ենք, շնորհավորում ենք Smile Supermarket-ը, շնորհավորում է ձեզ։ Ձեր հաղթանակի կապակցությամբ ներկայացեք ինձ։ Ելենա Թամարյան։ Ելենա Թամարյան, ուրախ եք, որ շահեցիք։ Շատ։ Սպասում եք։ Այո։ Ինչ կմաղթեք մեր Smile անդամի ակումբի մյուս անդամներին։ Թող բոլորն էլ գնումներ կատարեն և բոլորն էլ շահումների արժանանան։ Մասնակիցները շահեցին տարբեր կենցաղային տեխնիկա, սկսած վարսահարդարիչից մինչև սառնարան։ Տոնական օրը ավելի տպավորիչ և հագեցած դարձավ հատկապես շահող մասնակիցների համար։ Smile Supermarket-ից շատ գոհ եմ, վաճառվում է որակը ապրանքներ, մատչելի գներ, շատ գոհ եմ խոսքով։ Տեսականին ապրանքների շատ է, խանութը տաք, լուսավոր, ընդարձակ, սպասարկումը բարձրակարգ։ Ես անցած անգամ եմ շահել։ Այո, կրկնակի շահում ու անակնկալ չէր, սպասում էի։ Սուպերմարկետի գործադիր տնօրենի խոսքով նմանատիպ անակնկալները շարունակական բնույթ կունենան։ Ամենակարևորը դեռ առջևում է։ Դեկտեմբերի վերջին կխաղարկվի ավտոմեքենա։ Այս միջոցառումը միտքեր ծագել սեպտեմբերից սկսած մինչև տարեվերջ, այսինքն օգոստոսից մենք պլանավորել էինք նման միջոցառում կազմակերպելու համար։ Յուրաքանչյուր ամիս լինելու են նմանատիպ շահումներ, խաղարկությունը տեղի ունենալու։ Սա երկրորդ մրցանակը բաշխություն է, ոնց որ շահումների հերթական բաղն էր, որտեղ առաջի փուլով մենք արեցինք սեպտեմբերի ասվա գնումներ կատարողների համար, արեցինք այսօր օգտեմբեր ամսվա գնումների համար,
կլինի հերթականը նոյեմբեր ամսվա գնումների համար եւ նմանատիպ շահումներ կլինեն նաեւ դեկտեմբերի վերջին, ինչպես նաեւ ինչպես նշվում է մեր գովազդային բոլոր հլովակներում, լինելու ավտոմեքենայի շահում դեկտեմբերի 31-ին խաղարկությունը լինելու մեր հավատարիմ հաճախորդները, ովքեր կկատարեն համաչափ գնումներ, կստանան սերտիֆիկատներ համապատասխան, կունենան խաղարկությանը մասնակցելու հնարավորություն ու բախտում կվիճակվի տարեմուտը կդիմավորի նոր ավտոմեքենայով։ Տոնակատարության ավարտին ներկաները կտրեցին օրվա խորհրդանիշ տորթը, հուսալով, որ Սմայլը Մարս կենտրոնում կտոնի բազմաթիվ հոբելյաններ, դե իսկ իրենք էլ կլինեն երջանիկ շահողների ցանկում։ Գոհար Մովսիսյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ։ Թողարկման ավարտին եղանակի մասին թարմ տեղեկատվություն ենք ակնկալում Էռնա Անտոնյանից, նա արդեն ինձ հետ Էռնավարի օր։ Ողջույն Սարգիս։ Սարգիս, մինչ եղանակին անդրադառնալը հիշեցնեմ, որ եղանակի տեսության գործընկերն է Lux Computers-ը, Lux Computers-ը որակյալ համակարգիչների իրական հասց է։ Երկաց սպասված են ակնկալը Lux մասնագիտացված խնուցրահից։ Դիմավորեք նորաբաց կենցաղային տեխնիկայի բաժին։ Գնեք բարձրակարգ տեխնիկա լավագույն արտադրողներից։ Գործում է ապրիկ վաճարկ տեղում, երաշխիքային և հետ երաշխիքային սպասարկում։ Lux մասնագիտացված խնուցրահը, պահպանելով բոլոր նախկին ակցիաները և զեղչերը, առաջարկում է ավելի։ Գնելով համակարգիչ, հեռուստացույց, զառնարան կամ լվացքի մեքենա, ստացեք արժեքավոր նվերներ ձեր ընտրությամբ։ Կատարեք շահավետ գնումներ, քանզի գները մեզ մոտ ցակերպում է։ Այցելեք քաղաք Վանաձոր Տիգրան Մեծի 28 հասցեին գործող առևտրի կենտրոն առաջին հարկ։ Lux մասնագիտացված խնուցրա։ Սպասեք նոր անակնկալներին։ Այժմ ներկայացնենք կանխատեսումները։ Հանրապետության տարածքում նոյեմբերի 12-ից 13-ը, առավելապես արևելյան շրջաններում 16-ին շրջանների զգալի մասում ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ, 14-ից 15-ը սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևելյան շրջաններում 3-ից 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանը նոյեմբերի 14-ին գիշերը կնվազի 1-ից 2 աստիճանով։ Լոռու մարզում սպասվում է գիշերը 7-10 աստիճան տաքություն։ Լոռու մարզի քաղաքներից Տաշիրում սպասվում է գիշերը 3-8 աստիճան տաքություն։ Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 6-9 աստիճան տաքություն։ Սպիտակում կդիտվի գիշերը 3-7 աստիճան տաքություն։ Ստեփանավանում կլինի գիշերը 4 աստիճան, 7 աստիճան տաքություն։ Իսկ Մարզկենտրոն Վանաձորում սպասվում է գիշերը 5-8 աստիճան տաքություն։ Երևանում նոյեմբերի 12-ից 13-ը սպասվում է ապամածություն, կաթույլ տեղումների հավանականություն, 14-ից 15-ը կդիտվի առավելապես առանց տեղումների եղանակ, 16-ին սպասվում է թույլ անձրև։ Մայրաքաղաքում կանխատեսվում է մինչև 13 աստիճան տաքություն։ Սարգիս, անկախ եղանակից ժպտացեք հաճախ։ Շնորհակալ եմ առնական խատեսումները ներկայացնելու համար։ Բարեկամներ, դե ինչ, այս հատվածում առաջարկում եմ դիտել կանաչ քաղաք Ստեփանավանի մասին պատմող տեսանյութը, իսկ ես եւ Էռնան այսքանով ձեզ հրաժեշտ ենք տալիս ցտեսություն։ Լոռու մարզի Ստեփանավան քաղաքը մշտապես համարվել է Հայաստանի Հանրապետության կանաչ քաղաքներից մեկը։ Համայնքի ընդհանուր տարածքը 5307 հեկտար է, որից 14 հեկտարը կանաչապատ է։ 3445 հեկտարը զբաղեցնում են գյուղատնտեսական նշանակության հողերը՝ մշակաբույսերով եւ պտղատու այգիներով, իսկ համայնքի շրջապատող Աջափնյա Սարալանջերը հարավ արևմտյան կողմից անտառապատ են։ Ստեփանավանի անտառածածկ տարածքն ունի ռեկրեացիոն նշանակություն։ Քաղաքի անտառամերձ կոտում գերակշռող մաս են կազմում սոճու տեղական եւ ղրիմյան ծառատեսակները, որոնց կողմից արտադրվող ֆիտոցիդներն ունեն առողջապահական մեծ նշանակություն եւ օգտակար են փոքերի եւ շնչառական հիվանդություններով հիվանդ մարդկանց ապաքինման համար։ Քաղաքի հարավային անտառածածկ կոտում տեղակայված են Ստեփանավան հանգստյան գոտիները։ Որպես լավագույն կանաչապատ հանգստավայր ու առողջարանային պոտենցիալ ունեցող քաղաք, Ստեփանավանը հայտնի է եղել դեռևս խորհրդային տարիներից։ Այն հաճախ բնորոշվել է որպես երկրորդ Շվեյցարիա։ Քաղաքն ունի տուրիզմի զարգացման համար անհրաժեշտ մեծ պոտենցիալ։ Քաղաքի բնակլիմայական պայմանները՝ մեղմ չափավոր կլիման, զով օդը, սառնորակ ու հանքային աղբյուրները, ծորագետի կիրճը, կանաչապատ սարալանջերն ու սոճու անտառները հրաշալի պայմաններ են ձեռնում էկոտուրիզմի զարգացման համար։ Ես կարծում եմ Հայաստանում չկա այնպիսի միանգյուն, ինչպիսին սա է։ Մենք շատ հաճախ մինչև արտասահման ենք հասնում ինչ-որ բան տեսնելու համար, սխալ է։ Ամեն մի հայ իր պարտքը պետք է համարի տարին մի քանի անգամ գոնե ամառային այս շրջանում լինել այստեղ։ Քաղաքի հեռանկարային ծրագիրը կապված է տուրիզմի առողջարանային գոտու զարգացման հետ։ Մենք մեր քաղաքի հեռանկարը կապում ենք որպես առողջարան զարգանալու խնդրի հետ, և այդ իմաստով կարևորում ենք քաղաքի առաջին հերթին բարեկարգումը, նրա տեսքը, նրա ժողովրդի բարեկեցությունը, ահա այս ուղղությամբ
մեր աշխատանքային պլաններն են կազմվում։ Ստեփանավանն իրական հանգստավայր դարձնելու նպատակով համայնքի 2013-2016 թվականների քարամյա զարգացման ծրագրով նախատեսված է ավելացնել կանաչապատ գոտիները, սպասագիներն ու պուրակները։ Այդ նպատակով 2013 թվականին համայնքային բյուջեից շուրջ 6 միլիոն 300 դրամ է հատկացվել համայնքի կանաչապատման համար, իսկ 2014 թվականին նախատեսված է 76 հեկտար անտառատնկում քաղաքը շրջապատող բլուրների լանջերին եւ քաղաքամերձ լճերի շրջակայքում։ 2013 թվականի գարնանը Ստեփանավանի քաղաքապետարանը պայմանագիր է կնքել էքսկլյուզիվ սերվիս սահմանափակ պատասխանատվության ընկերության հետ, որն է ստանձնել քաղաքի կանաչապատման ու ծաղկապատման աշխատանքները։ Մեկ տարվա ընթացքում կանաչապատվել են քաղաքի գրեթե բոլոր անխնամ սիզամարգերը։ Իհաշիվ դրանց մակերեսների ավելացման սիզամարգերի մի մասը վերափոխվել է ծաղկանոցների, իրականացվել է ծառափոխում եւ ծառատունք։ Արդյունքում Ստեփանավանը գրավիչ տեսք է ընդունել դարձել ավելի կանաչապատ ու ծաղկաշատ։ Թվային տվյալներով Ստեփանավանում միայն 2013 թվականին ընդհանուր առմամբ մշակվել շուրջ 7 հեկտար կանաչ տարածք, ցանվել, աճեցվել եւ մշակվել են ավելի քան 17000 ծաղիկ, տարբեր տեսակի նոջիների 470 թուփ, 2000-ից ավելի եղևնի, սոճի, շագանակենի եւ այլ դեկորատիվ ծառատեսակներ։ Վերականգնվել են քաղաքի կենտրոնական Բաղրամյան փողոցի, Միլիոնի եւ մի շարք այլ փողոցների սիզամարգերի ոչնչացված եւ անխնամ մակերեսները, շուրջ 6200 քառակուսի մետր տարածք։ Որպես Ստեփանավան քաղաքի բնակիչ ուրախանում եմ, որ մեր քաղաքը օր-օրի ծաղկում Բարգավաճ քաղաք է դառնում։ Եվ անծանոթ մարդներ մտնելով մեր Ստեփանավան քաղաքը զգում է, որ մտել է մի գողտրիկ քաղաք, մի կանաչապատ քաղաք, որը հաճույք է պատճառում յուրաքանչյուր մարդուն։ Անհրաժեշտությունից ելնելով կատարվել է քաղաքի փողոցների ծառերի ետման, ծառաբների պահպանողական եւ էսթետիկ սպիտակեցման աշխատանքներ, կատարվել է չորացված եւ հատված ծառերի վերականգնում, ծառատունք։ Ուրախանում եմ իմ քաղաքի առաջընթացով։ Շատ բարի աշխատանքներ է կատարվում մաքրության առումով, ծառատկման առումով, ուր աչքը մենակ կարող է չնկատել և չհիանալ։ Նոր ու խնամված տեսք են ստացել Ստեփանավանի պուրակները։ Տարիներ շարունակ բարձի թողի վիճակում գտնվող Գագարինի պուրակն ամբողջովին ազատվել է տեղադրված վագոն տնակներից, շնարարական նյութերից եւ աղբից։ Կատարվել են պուրակի եզրակարերի ապամոնտաժում, վերաշար, հողալցում, ճմբապատում, մշակվել են սիզամարգերը, տնկվել նոճիներ։ Արդյունքում մի քանի ամսում պուրակը դարձել է անճանաչելի։ Բարեկարգման փուլում է ցախապնյա թաղամաստանող կամրջի հարևանությամբ գտնվող Տեսինի պուրակը, որի տարածքը գտնվում է լեռնային ապարների վրա, ինչն էլ դժվարեցնում է հողային աշխատանքները։ Այստեղ կատարվել է ժայռաբեկորների իջեցում, տարածքի հարթեցում, պուրակի բարեկարգումն իրականացվում է հատուկ ճարտարապետական ոճով, նոր անցուղիներով ու սալապատ աստիճաններով, իսկ որպես վերջնական հանգուցալուծում այստեղ նախատեսվում է ծառատունք, ծաղկապատում եւ արցանախմբի տեղադրում։ Ամբողջությամբ բարեկարգվել է դեպի քաղաքի հանգստյան գոտի տանող ալեա անունով հայտնի պուրակ սպասագին, տեղադրվել են նոր նստարաններ, այստեղ ինչպես եւ ամբողջ քաղաքում լուծվել է գիշերային լուսավորության հարցը։ Բարեկարգվել են քաղաքի հուշարձաններն ու նրանց հարակից տարածքները։ Գեղեցիկ տեսք է ստացել քաղաքի կենտրոնական մասում գտնվող հայրենական պատերազմի տարիներին կառուցված հուշարձան համալիրը, որի տարածքը եւս մաքրվել եւ կանաչապատվել է, տեղադրվել են նոր նստարաններ։ Բարեկարգման, մաքրման եւ կանաչապատ տարածքի մշակման աշխատանքներ են կատարվել նաեւ Ստեփանավանի քաղաքային զբոսայգում։ Այն որ հասարակությունը այսօր մեծ հաճույքով եւ այգում է, քաղաքային այգում է իր ժամանց անցկացնում եւ երեկոները անց են կացնում այս հրապարակում, գեղեցիկ հրապարակում։ Կենտրոնական հրապարակը, որը Ստեփանավանցիների եւ քաղաք ժամանող հյուրերի զբոսանքի սիրված վայրերից է, նոր տեսք ունի։ Այն եւս դարձել է ավելի ծաղկաշատ ու գրավիչ։ Այստեղ 2012 թվականի աշնանը նախ կատարվել է ցրտահերկ, գոյություն ունեցող բնահողը փոխարինվել է նորով, իսկ 2013 թվականին այն ամբողջությամբ անաչապատվել է, ծաղկապատվել, ուղղվել են հրապարակի եզրակարերը, կատարվել է սալիկապատ մակերեսների հիմնանորոգում, շատրվաններն էլ սկսել են աշխատել լուսային հետաքրքիր էֆեկտներով, ավելի հաճելի ու մարդաշատ դարձնելով քաղաքային հրապարակը։
առաջապատման եւ բարեկարգման աշխատանքները համակարգվում են քաղաքապետարանի համապատասխան բաժնի կողմից։ Աշխատանքներում ընդգրկված են ավելի քան 40 մարդ։ Գառնան գալու հետ փոփոխությունը նախ ինձանով ասեմ, հենց առաջ էր գառնան օրվանից աշխատանքի մեջ եմ ասեմ։ Շինարարությունը այս մարտն անում էստեղ մի աշխատողներ ասեմ, ինձ շատ լավա որ ասեք, որ գործի վրա եմ աշխատում, ընտանիքը կարամ պահեմ։ Բացի կանաչապատման խմբում աշխատող մարդկանցից, Ստեփանավանցիները հաճախ իրենք են սիրով ու հոգատարությամբ խնամում փողոցների, իրենց տներին հարագից սիզամարգերը, ամռանտապին ջրում ծաղիկները։ Փոփոխվել է բնակիչների վերաբերմունքը, քանի որ քաղաքը ավելի գեղեցկացել է եւ մարդիկ ավելի խնամքով են նայում քաղաքին, քան մյուս տարիներին։ Ոմայն կապետարանը մեծ ուշադրություն է դարձնում ոչ միայն կանաչ տարածքների ավելացմանը, այլև դրանց պահպանմանն ու այդ գործընթացում նաև քաղաքացիների ներգրավմանը։ Համագործակցելով տարբեր կազմակերպությունների, հիմնարկ ձեռնարկությունների հետ բարբերաբար անցկացվում են Մաքուր Ստեփանավան, Կանաչ Ստեփանավան եւ նմանատիպ միջոցառումներ, որի ընթացքում իրականացվում են համակաղաքային շաբաթօրյակներ եւ ծառատուն կեր։ 6-րդ դպրոցի մոտով անցնում ես, զգում ես, որ կանաչ գոտի է ստեղծվել։ Այդպիսի անկյուններ ստեղծվել են մեր քաղաքի տարբեր մասերում։ Եվ մեր բնակիչներից ես ինչ կխնդրի, որ այդ եղածը պահեն, պաշտպանեն, իրանք էլ մասնակցեն այդ կանաչապատմանը։ Կազմակերպվում են լավագույն ծաղկազարդ բակ, լավագույն կանաչապատ տարածք, ծաղկիտոն և նմանատիպ մրցույթ միջոցառումներ, որոնց նպատակն է հրախուսել բնակիչներին իրենց առանձնատների բակերը և հարակից տարածքները գեղեցիկ տեսքի բերելու համար։ Ես խորին շնորհակալություն եմ հայտնում քաղաքապետարանի բոլոր կազմին, որ սենց միջոցառում կազմակերպեց, գնահատեցին իմ աշխատանքը, իմ այգու աշխատանքը։ Նշված աշխատանքների արդյունքում 2013 թվականին ծաղկապատվել ու կանաչապատվել է ողջ քաղաքը, ավելացել է մեկ շնչին բաժինը գնող կանաչ տարածքի մակերեսը։ Այս առումով կարելի ասել, որ Ստեփանավանը բնակչության մեկ շնչին բաժինը գնող կանաչ տարածքով հանրապետությունում առաջիններից մեկն է։ Քաղաքի կանաչապատման եւ բարեկարգման ոլորտում կատարված իրատեսական փոփոխությունները նկատելի են ոչ միայն քաղաքի բնակիչների, այլև քաղաքացիների ու զբոսաշրջիկների աչքերում։ Այս տարի շատ են եղել զբոսաշրջիկներ, հատկապես մայրաքաղաքից և Ռուսաստանի դաշտությունից։ Մեր քաղաքը միշտ էլ եղել է կանաչապատ քաղաք, ծաղկուն քաղաք, հոյեկների համար հանգստյան վայր է ծառայել։ Երկրաշարժից հետո ճիշտ է, մեր քաղաքը մի քիչ քայքայվեց, կանաչ գոտին վերացավ, բայց վերջին տարիները և հատկապես այս տարի մեր քաղաքը դարձել է կանաչ գոտի։ Ամռան ընթացքում զգում էր, որ հովեկները գալիս են կենտրոնը կամ քաղաքի յուրաքանչյուր մասով քայլում են, զգում են, որ լորվա գեղեցիկ անկյուններից մեկում են իրենց հանգիստ անցկացնում։